Մեշտերն է։ Մենք տեսնում ենք քնջի պաշտպանությունը երկու դետատրվածքով կամ երեք դետատրվածքով, ինչպես նաև քնջի բնութագրական այլ պարամետրին, որը ստեղ ցուցադրվում է՝ տարամիտումը եւ այլն։ Հայաստանի հայտնի գիտարտադրական կենտրոններից մեկը կարողացավ ստեղծել մի եզակի սարք հակառակորդի օպտիկական եւ օպտիկա-էլեկտրոնային սարքերը ճնշելու համար։ Կոչվում է լազերային օպտոէլեկտրոնային համակարգ։ Եզակի է, որովհետև ճշգրիտ համարժեքը չունի։ Հայտնաբերում է հակառակորդի սարքերն ու պատկերավոր ասած կուրացնում, դարձնում օգտագործման համար ոչ պիտանի։ Ոնց հասկացա, արդեն թիրախը տեղադրված է, հա՞։ Այո։ Եվ հիմա մեր օպերատորը ցույց կտա ձեզ, ոնց է աշխատում մեր համակարգը։ Ամենասկզբից ինքը պետք է հայտնաբերի թիրախները։ Օրինակ մի թիրախը արդեն այստեղ երևում է, տեսնում եք, թարթում է։ Հիմա կխնդրեմ շուտ տա դեպի երկրորդ թիրախը։ Այստեղ տեսնում եք արդեն հայտնվեց երկրորդ թիրախը։ Այս ծառի մոտ։ Այո։ Բերեք հենց սրանով խոցենք։ Եկեք խոցենք դրան։ Մինչև այս տեսքը ստանալը, լազերային օպտոէլեկտրոնային համակարգը մի քանի փուլ է անցնում. նախագծում, մեխանիկական և օպտիկական արտադրություն։ Հաշվի առնելով պաշտպանության նախարարության պահանջների խստությունը, սարքի անխափան գործելու հարցում սեփական մեծ պատասխանատվությունը, ընկերությունը ոչ ակնթարթորեն է ընդունում նոր մշակումների առաջարկը։ Ընդհանրապես, և ռազմական արդյունաբերությունում հատկապես, չի ողջունվում իրադարձության հետևից գնալը, արդեն կատարվածին հակազդելը։ Այս ոլորտում պետք է տեսնել վաղվա օրը հավանական հակառակորդի պլանավոր ձեռքբերմանը պատրաստ լինելու համար։